Yes, poğutayın yerte ve kuşan masine yıkılsa ki, kembere laysır açtık, bet kuşun çıga. Tev nişanları şaden kidek. Poğutayın yerte ve kuşan nişanları şaden. Bats men ket bolora çen kordadım, mekanisi kordadetsin. Aysır el mek yergüsü kordadem, yev avarabar verçatınem, aylevas şa çıkosem aytmasın. Որպեսի ձանդրություն չբաճարենք։ Ինչ որ է, ես էլ մի քիչ անհանգիստ վիճակի մեջ եմ, որ այս տաքություն է գավ, բան է գավ, գիշերը լավ չեմ քնել, և շատ արթուն մնացի գիշերը, անկուն եմ մի տեսակ, դգարություն եմ զգում մարմնավես, ով ասված ինքը զորություն դա, որպեսի գարենամ, Աստծո խոսքը ձեզի փոխանցել։ Ուրեմն մենք փողոցային երթևեկությունը օրինակ ենք վերցրել, ասացինք, որ Աստված էլ հոգևոր կյանքի վերաբերյալ նշաններ ունի, որպեսզի հավատացյալները այդ նշաններին հետևելով իրենք հոգևոր արգածի սատանայի հետ բանի չմտնեն, դժվարություն պրոբլեմներ չունենան։ Եվ իրոք, եթե մենք փողոցային երթևեկության նշանները ճիշտ ու ճիշտ կարողանանք պաշտպանել, կատարել, մենք պրոբլեմ չենք ունենա, արգած չենք ունենա։ Մենք ոչ միայն մենք պիտի սխալ բաներ չանենք, այն նույնիսկ ուրիշը կարող է սխալ բան անել և մեզի վնասել, չէ՞, այդպես չի։ Դրա համար էլ յուրաքանչյուր վարորդ ինքը ուշադիր պիտի լինի, ոչ թե ինքը ինչպես է քշում, այլ ուշադիր պիտի լինի իր կողքից, յետևից եկող բոլոր մեքենաներին էլ ուշադիր պիտի լինի, որպեսզի մեկի կողմից հանկարծ հարված չգա։ Երբ որ մենք գալիս կանգ ենք առնում, պետք եղած ժամանակ մեր առջևի մեքենային շատ մոտ չգնանք, ինչու՞, որովհետև հետևից կգանք, քեզի գխպեն, դու էլ գնաս ուրիշին գխպես, դու հանցավոր կլնես։ Ուրեմն ամեն կերպով ուշադիր պիտի լինենք, նույն ձևով էլ Աստծո խոսքը մեզ զգուշացնող շատ նշաններ կան, պետք է որ այդ նշանները մենք գործադրենք, որպեսզի սատանայի աքսիդանների մեջ չընկնենք մենք։ Այսօրից առաջ ինչ էի ասել ես, Սրանից առաջ այնտեղ գծել էի երկկողմանի ճանապարհ, մի ճանապարհ գնում է, միշտ ճանապարհը գալիս է։ Մեջտեղը հոծ գիծ կա, երկու ճանապարհ երթևեկության ճանապարհների մեջտեղը հոծ գիծ կա, այսինքն չընդհատվող գիծ կա, որը մեզ ասում է, որ վազանցը արգելված է, չես կարող վազանցանել, որտեղ այդ դեպքում այդ նշանը ինչի են արել, որովհետև տեսադաշտը լավ չի, դեմից եկող մեքենան դու չես կարող վարգանական նկատել, եթե փորձես վազանց անես, քեզի ակսիդան գնի, ակսիդանի կհանդիպես դու։ Ուրեմն մենք պիտի այդ կանոնները պահենք, հոծկից է, չես կարող անցնել։ Ասացինք, որ կանոն օրենք գոյություն ունի, գրված է 50-ի վրա պիտի գնաս արագությունը, ուրեմն 50-ի վրա պիտի գնաս։ Չես կարող այդ քո արջևից գնացող մարդուն գող կրդել և անցնել։ Նրա ետևից պիտի գնաս, կանոն է, օրենք է, Սուրբ գիրքը էլ այդպես է, կանոններ ունի, օրենքներ ունի, մենք պիտի հետևենք այդ բոլորին, որպեսզի սխալ մի բան չլինի։ Սրա մասին էի խոսել և այսօր էլ պիտի խոսեմ Պիստրան հագարակը, այդ նշանով մենք տեսանք վազանցը արգելված է, վազանցը արգելված է, եթե մի քիչ ջանքի մեջ բան ես, ակտիվ ես դու, պիտի աշխատես քեզի զսպես, չէ, պիտի չանցնես, հոգևոր կյանքի մեջ էլ այդպես է,
Բիդիս մասես մինչե որ աստված քեզի արիտ տա որովհետեւ դու մի քիչ ավելի ընթարցակվես այսինքն վազանց ունենաս եւ այլն հիմա սրան նման մի ուրիշ նշան էլ գա եթե երկողմանի ճանապարհ գա մեկը գնում է մյուսը գալիս է չէ մեջտեղը եթե ասացինք հոծկի ձեր հիմա էլ ընթադվող գից կա որը ցույց է տալիս որ վազանցը թույլատրվում է դու կարող ես վազանց կատարել եթե կանոնի համեմատ չէ այսինքն այնտեղ գրված է 60 արագությամբ պիտի գնաս չէ եթե մարդիկ 60-ից ցածր են գնում կարող ես վազանց անել բայց եթե քեզանից առաջ նորմալ գնում են դու պետք է համբերես նրա հետևից գնաց եթե դու ուզում ես ավելի արագ գնալ զգուշ պիտի լինես օրենքները պիտի պահպանես եւ կարող ես վազանց անել որտեւ այդ կետ գիծերը քեզ խորհրդանշում են որ թույլատրվում է քեզի վազանց անել ամենս որ քո արշավից գնացող մեքենան միգուցե դանդաղ է գնում դու իրավունք ունես վազանց անելու Ուրեմն, այդե մի քանի բաներ ունենք այստեղ, Աստծո խոսքից, վազանցը թույլատրվում է. Ուրեմն, այդել ասացինք, կետքի ձերով գա, վազանցը թույլատրող նշան է դա, այդ ենք հասկանում ենք. Հիմա եթե մենք կարդանք առաջին Դիմոթեոս 4 գլխի 15 համարը, տեսնենք այնտեղ ինչ է գրված առաջին Դիմոթեոս Եվ երկրորդ գլուխ, առաջին դիմոթեոս 4-րդ գլուխ, առաջին դիմոթեոս 4-րդ գլուխ, 15 համարը, այդտեղ ասում է, որ 14 համարից կարդամ, երիտասարդ դիմոթեոսին է գրում Բողոսարակյալը, Աստծո խոսքը, անոք մի լարկու վրատ եղած բարքևին վրայով, որ մարգարեիչապ քեզի դրվեցավ երեստերուն ձերքերը քուվրատ դրվելովը ադոնց վրախոր է ու ադոնց մեջ բարաբե որբեզի քու առաջտիմությունդ ամենուն հայտնի էլլա զգուշացիր քու անձիդ ու վարտաբեդությանը ու միշտ ադոնց մեջ կեցիր քանզի այդպես ընելով քեզ էլ պիտի ապրեցնես ու զանոն կար որոնք քեզի մդիկ կնեն Ուրեմն, ադոնց վրա խոր է, ու ադոնց մեջը բարաբ է, որպեսի քու առաջ դիմությունդ ամենուն հայտնի էլլա։ Մարդը ուզում է առաջ դիմել, հավատացյալը ուզում է առաջ դիմել, վազանց է ուզում անել, իրավունք ունի ինքը, բայց կանոնի համեմատ պիտի լինի։ Մեր արածը միտի չլինի, որ մարդկանց վիրավորես, կամ դու հբար դանաս, ամեն ինչը կանոնի համեմատ միտի լինի, իսկ կանոնը միևնույն խորհուրդ ունենալն է, ամենա ապահովը սա է, միևնույն խորհուրդը ունենալ իրարու վրա, բամը գրգռությունով չանել, Հարակյալը ասում է։ Ուրեմ Դիմոթեոսը ինքը ուներ, այդ կարողություններ ուներ, մարգարեությամբ տրված էր, ինքը ուզում էր առաջ դիմել, և ինքը այդ փորձերը անում էր, որպեսզի երևա, որ ինքը մեկը քո մանկությունը քեզի չանարգե ասեց, քո առաջ դիմությունը բոլորին թող հայտնի լինի։ Դարձյալ Դիմոթեոսին է գրում, ասում է երկրորդ Դիմոթեոս, երկրորդ գլուխ 15 համարը դարձյալ, ջանքարակ ու անձդ ընդդիր ցույց տալ Աստծո։ Սա հբարդություն չի։ Մարդը դրված է իրեն, կարողություն ունի։ Ջանք ունի մարդը։
Ամեն հավատացյալ նույն ջանասիրությունը չունի։ Ջան քարակու անձը ընդիր ցույց տաս Աստծո արչեվը, ընդիր ցույց տալը հբարդություն չի, գորոզություն չի, մի բան չի, ընդիր ցույց տալը ցույց տալ Աստծո արչեվ, որ ինքը այդ անձնավորությունը, ինքը աբարտուցված մեգն է, ինքը Աստծո արչեվ, ինքը իրավունք ունի այդ վազանցը գադարելու։ Ջան քարակու անձը ընդիր ցուցունել, վավերացված, փաստված ցույց տալ, որ ինքը կարող է այդ պաշտոնը գադարել եւ Աստված պիտի առաջնորդե։ Այնպիսի բան որ լալով որ պիտի չամշնաս, ճշմարտության խոսքը շիդակ բացադրելով։ Ուրեմն առաջդիմություն կա։ Այսինքն վազանց կա։ Առաջին Կորինթացիս 15-ի մեջը գարտամ, առաջին Կորինթացիս 15 եւ 10 համարը նայենք ինչ ասում։ Միայն թե Աստծո շնորհքով ունեմ, ասաց Պողոս Առաքյալը, ինչ որ եմ, Եվանգելի շնորհքը, որ իմ վրաս է, բարապան չեղավ, հաբա ես անոնցմե ամենին ավելի աշխատեցա։ Հբարդացավ Մողոսը, չէ, չհբարդացավ, հաբա ես անոնցմե ամենին ավելի աշխատեցա, ոչ թե ես, հաբա Աստծո շնորհքը, որ ինձի հետ էր։ Ես անոնցմե ավելի աշխատեցա, ես չի ասում Առաքյալը, հաբա Աստծո շնորհքը, որ իմ վրա է։ Ուրեմն, պիտի չհբարդանա, եթե մեկը Դիմոթեոսի նման ինքը կարողություններ ունի, ձգտումներ ունի, ըստ Աստծո կանոնի ուզում է առաջ դիմել, առաջ գնալ, որպեսզի հայտնի լինի, հբարդությունով պիտի չլինի։ Այդ կանոնը պիտի չխախտվի։ Ինչպես որ Հրոմեացի 12-ի մեջ ասեց, լացողների հետ լաց, խնդացողների հետ խնդա, ամենուն վրա միևնույն խորհուրդը ունեցեք, այսինքն այդ կանոնը պիտի բախվի մի խոսքով, որպեսզի եկեղեցին չվնասվի։ Եկեղեցին Քրիստոսի մեկ մարմինն է, այս մարմնի մեջ չկա հագարագություն, բաժանում չկա, մեկ մարմին է։ Եվ պիտի աշխատենք, հավատացյալները պիտի աշխատեն մարմնի մեկությունը պահել։ Աստծո մոտ շատ կարևոր է, ես ուրիշ անգամ էլ առիթով խոսել եմ ես դարձյալ, որ Աստծո ծրագրերի մեկ մեծ մասն է կազմում մեգությունը։ Ի վերջո Աստված ինչ պիտի անի, երկու բան կար, մեկը ասում էր, որ Աստծո վերջնական ծրագիրը ինչ է, Աստծո մարմնարությունը, եւ եկավ Աստված մարմնով եկավ։ Աստծո ծրագիրների վաղճանը ինչ է, դիեզերքի մեջ մեգություն ստեղծելը, մեգություն ստեղծելը, երկուս չկա։ Հիմա սատանան կա, չար ուժերը կան, անավատ աշխարը կա, բոլորը Աստծուն հակառակ են։ Եվ Հիսուս եկավ, որպեսզի դանդեսության մեջ մեկ դարձնի, մեկ։ Սատանա պիտի չլինի, անավատները պիտի չլինեն, բաժանումները պիտի չլինեն, մեկ պիտի լինի։ Ինչպես որ հայրը իմ մեջ ես ու ես հորը մեջ, որպեսզի մենք ամենս էլ մեկ ըլլանք, ասեց Հիսուս։ Մենք ամենս մեկ պիտի լինենք, եւ որ հազարամյայի ավարտին նոր երկինք եւ նոր երկիր լինի, այն ժամանակ բոլոր դիեզերքի մեջ մեկ պիտի լինի, պիտի չլինի սատանա, անհավատ, չար ուժեր եւ այլն։ Եվ ուրեմն ներդաշնակություն պիտի լինի Աստծո թագավորության մեջ։
իր ծրագիրների վախճանը դա է։ Եպեսացիս առաջի գլխի դա սամարը, որպեսի դնդեսության մեջ ամենը բովանդակ է, ինչ որ երգինքը ու ինչ որ երգերի վրագը, ամենը պիտի բովանդակ է։ Եվ Հիսուս ասեց, ուրիշ ոչխարներ էլ ունեմ, որոնք այս բակի չեն, նրանց էլ պետք է բերեմ, որպեսի ամենը լինեն մեկ հոտ, մեկ հովիվ։ Ուրեմն մենք այս բաները իմանալով պիտի աշխատենք եկեղեցիի մեկությունը պահել։ Ըստ Աստծո կանոնի, այդ կանոնների համեմատ ընթանալով։ Հրոմեացիս 12-րդ գլխից ես կարդամ հիմա ձեզի, Հրոմեացիս 12-րդ գլուխ, դա Սամարից կարդամ. Եղբայրսիրության մեջ իրարու վրա գորովալից եղեք, բացվելու մեջ իրար մե անցեք։ Հիմա եթե ուրիշ բաների մեջ կար, որ անցնելը չկար, հիմա անցեք ասում է Աստված, ապգոն արեք հիմա, վազանցը չի արգելվում։ Ինչ բաների մեջ, եղբայրսիրության մեջ անցեք, հյուրասիրության մեջ անցեք, իրար սիրելու մեջ անցեք, իրար բատվելու մեջ անցեք, ներելու մեջ անցեք, համբերելու մեջ անցեք, և սրա նման լավ բաների մեջ անցեք, օրինակ եղեք, անցեք։ Ուրեմն անցնելու բաներ էլ կան։ Հիմա այն գիրքը, որ պատրաստել եմ ձեզի, դրա վերջի մասը Քրիստոսի քրիստոնեական կյանքի մասին էր այնտեղ գրված։ Ձեզի փոքր բաներ սարքել էի բրոշյուրներ, բայց ասեցի արևմտյան հայերեներ, որպեսզի հետո ավելի լավ հասկացվի, գրքի մեջ դրի այդ բոլորը։ Այնտեղ մի վկայություն կա։ Մենք ուրիշ առիթով ձեզի հարցրել էինք, ինչ էինք հարցրել, ով է քրիստոնյան, չէ, մյուս կրքերի մեջ է գա, ով է քրիստոնյան։ Տարբեր գաղափարներ ունեն, մարդիկ ասում են, որ լեզու խոսես քրիստոնյա ես, էդի քրիստոնյան, կամ եթե ասենք մգրդական ասում են, եթե մգրդված ես, նա է քրիստոնյան, ամենակ մի բան ասում են, բայց մենք ինչ ենք ասում, ով է քրիստոնյան։ Մենք ասում ենք, քրիստոնյան նա է, ով որ Քրիստոսի կյանքով է ապրում, ով որ որի մեջ որ վերստին ծննդով Քրիստոսի կյանքը գա, նա է քրիստոնյան։ Ուրեմն հավատացյալի մեջ Քրիստոսի կյանքը գա, Քրիստոսը գա, քննեցեք, ասում է առաքելը, ձեր անձերը, չգիտեք Քրիստոս ձեր մեջ է, եթե խոդելի չեք։ Քրիստոս մեր մեջն է, Քրիստոս մեր կյանքն է, մեզ կյանք բերած։ Քրիստոնյան նա է, որ վերստին ծննդով Քրիստոսը գաբրի իր մեջը։ Այս իմաստով սովորաբար մենք մեր մարդկային կյանքը, որ ապրում ենք, չէ՞, լեցուն կյանքը, մեր մարդկային կյանքը, որ մենք ապրում ենք, երբ որ մենք լեցուն կյանք ունենք, այսինքն մենք հիվանդագին չենք, մարմնի պրոբլեմներ չունենք, մարմնի անդամների բագասություններ չունենք, այս տեսակ կյանքերը երբեմն դժգոհ կյանքեր են, և իրենք գող չեն իրենց կյանքից, այսինքն չմեռնելու չափ ապրում են ամեն օր, դարդունչներով, բողոքներով և այլն։ Բայց լեցուն կյանքը, որ ապրում է, առողջ է ինքը և գոհ է իր կյանքից, կյանքը վայլում է ամեն տեսակետով, աշխույժ է, մարզանքներով, բաներով, ապրում է կյանքը, գնահատում է կյանքը։
Ուրա մենք տեսանք Քրիստոս մեզի գյանք բերավ, մեզի հոգևոր գյանք բերավ. Եվ առաջին Թուղթովանու 5-րդ գլխի մեջ գրված է, որ Աստված մեզի գյանք տվավ, եւ այս գյանքը անոր որդվույն Հիսուս Քրիստոսի մեջ է, այն որ Քրիստոս ունի, գյանք ունի, հավիտենական գյանք ունի. Այն որ Քրիստոսը չունի, գյանք պիտի չտեսնե. Ուրեմն Աստված մեզի հավիտենական գյանք տվավ, եւ այս գյանքը Հիսուս Քրիստոսի մեջ է, որը մեր մեջ է. Եվ Հիսուս մեզի մի ուրիշ գյանք բերավ, ինչ որ մենք այդ գյանքը մի ժամանակ չունեինք, մենք ավաշխարությամբ Քրիստոսի գալով, Քրիստոսը ընդունելով այդ գյանքը ընդունեցինք. Մեզի գյանք բերավ, այդ գյանքը, որ Հիսուս մեզի բերավ, լեցուն գյանք է. Դրա համար գրված է Հովաննու ավետարանի 10-րդ գլխի 10-ամարի մեջ. Ես եկա, որ գյանք ունենանք և ավելի ունենանք. Հիսուս եկավ, մեզի գյանք բերավ, որպեսզի ավելի գյանք ունենանք. Ավելի գյանքը այն լեցուն գյանքն է, որը նորմալ գյանքն է. Այսինքն այդ գյանքը, ավելի գյանքը Հիսուսի բերած, մասնավոր հավատացյալների համար չէ, բոլորին բարգեված, բերված գյանքն է, բոլորի ապրելի գյանքն է, բայց ցավոք սրտի, որ երբեմն այդ ավելի գյանքը ամենը չունեն, չեն ապրում, և սա նման է այն մարդկանց, որոնք չունեն այդ գյանքը, չեն ապրում այդ գյանքը, այդ լեցուն գյանքը, որ Հիսուս բերել է, դժգոհ են իրենց կյանքից, նեղություններից, փորձություններից. Բայց Հիսուս բերավ մեզի լեցուն այդ կյանքը ապրելու. Ինչպես ապրեց Հիսուս, ինքը հորը հաջելի ձևով ապրեց և հաջելի եղավ իր կյանքը. Եթե մենք Քրիստոսին մոտ ապրենք, Քրիստոսով ապրենք, մեր ապրած կյանքն էլ Քրիստոսին հաջելի, հորը հաջելի կյանքով կլինի. Ուրեմն այս դեպքում մենք գալինենք վազանցող, այդպես ասենք, այսինքն մենք սիրելու մեջ իրար կանցնենք, ծառայելու մեջ կանցնենք, ոչ մի բանի մեջ ձեր նույնային չենք մնա, ակտիվ գործող հավատացյալներ կլինենք մենք. Եվ դա է կարևորը, որ մենք այդպես լինենք. Ուրեմն վազանցը թույլատրվում է, մենք կարող ենք վազանցել, Քրիստոսին ծառայել, եկեղեցի մեկությունը պահել, ինչ լավ բաներ որ կան, կարող ենք այդ բաները անել մենք. Օրինավոր է այդ բոլորը, Աստծո գավանի համեմատ առանց մեկին վիրավորելու, վնասելու. Իհարկե եկեղեցի մեջ դաղաներ էլ կան, որ դեր լրիվ լուսավորված չեն և այլն, նրանք էլ դեր բեբիական շրջանից պետք է դուրս կան. Մարդիկ կան գալիս են ըստել, քարոզի ժամանակ քնում են դեր, այդպես էլ կա. Բայց ոչինչ, բայց ոչինչ. Էլի Աստծո ներկայությունն է, կամաց-կամաց, մեր ընտանիքների մեջ ամեն տեսակները լինում են. Մեծահասակ, փոքրահասակ, երեխաներ և այլն, ամեն ինչ կա, կարևորը, որ մենք այստեղ ենք, Փառք Աստծո։ Ուրեմն, եթե մենք կարդանք ժամանակը շատ արագ անցնում է, լավ, մի ուրիշ նշանի մասին էլ խոսեմ, մի ուրիշ կարևոր նշան էլ գա, որ հետևյալն է, որ երբ որ ճանապարհը երկու ընթացող գիծ ունի, երկու ճանապարհ ունի առաջ, ու հանկարծ նշանը ցույց է տալիս, որ երկու ճանապարհը նշաններով, սլակներով ցույց է տալիս, միանում է մյուս ճանապարհին և դառնում է մեկ ճանապարհ.
Մեկ ճանապարհի նշանը դու պետք է որ այդ սլակին հետևես եւ վերադասավորվես մտնես այդ ցույց տված սլակի ուղղությամբ մյուս ճանապարհին եւ մեկ ճանապարհով ընթանաս եկեղեցիի մեջ մեկ ճանապարհ կա որի մեջ մենք բոլորս էլ պետք է որ ընթանանք Եթե մենք այդ մեկ գծին չմիանանք, մենք ընդհանուր երթևեկությունից դուրս կմնանք։ Ուրեմն եկեղեցիի մեջ մեկ ճանապարհ կա, ամենս էլ այդ մեկ ճանապարհով պիտի գնանք։ Եկեղեցիի մեջ մեկ վարդապետություն կա, այդ մեկ վարդապետության մեջ պիտի մնանք։ Մի զարմացեք, եկեղեցիներ կան, որտեղ որ Կորինթոսի եկեղեցիի պես, Չորս գլուխի բաժանված տարբեր վարդապետություններ կան, բայց նույն եկեղեցիի մեջ են։ Եվ դա սխալ է։ Եվ այնտեղ ներդաշնակություն չի կարող լինել։ Ուրեմն, մենք պիտի աշխատենք այդ մեկ գծի վրա մնալ։ Մեկ վարդապետություն, մեկ գիծ, մեկ ճանապարհ։ Գիտեք, ժամանակին ասում էին, որ Հռոմեական կայսրության ժամանակ իրենք ճանապարհներ էին սարքել։ Հռոմեական կայսրությունը ճանապարհներ էր սարքել, որպեսզի ավելի հեշտացնի, այսինքն իր զորքերը առաջ քաղացման համար եւ այլն, եւ ասում էին բոլոր ճամփաները դեպի Հռոմ են դանում։ Այդպես ասացված կար։ Բայց մենք տեսանք, որ բոլոր ճամփաները երկինք չեն դանում, չէ՞։ Միայն մեկ ճամփա կա, Հիսուս Քրիստոսը, մեկ ճամփա կա, որ կարող է մարդուն երկինք հասցնել։ Ես եմ կյանքը ճամփան և ճշմարտությունը, ասեց Հիսուս։ Ուրեմն մենք երկու ճանապարհ չենք կարող ունենալ, մենք մեկ ճանապարհի վրա ենք։ Անցյալ առիթով մենք տեսանք Եփեսացի 4-րդ գլխի առաջին համարից, երբ որ գարտացվեց, քանի անգամներ, բազում անգամներ այնտեղ հիշված է մեկ հավատք, մեկ մկրտություն, մեկ այս, մեկ այն, մեկ Աստված, մեկ փրկիչ, այդ է։ Մի ուրիշ նշան էլ կա, վերջի անգամ դա էլ ասեմ և վերջացնեմ։ Այդ էլ միայն նշանն է։ Only-ն է, գիտեք, չէ, only, մենք երբեմն, եթե ուզում ենք ձախ դառնալ կամ որոշ տեղեր, որ եթե թույլատրվում է, U-turn կարող ենք անել այդտեղի, չէ, որտեղից ենք անում, եթե only մտար, դու այլևս ուրիշ տեղ չես կարող գնալ, միայն, չես կարող ասել, վայ, վայ, սխալվեցի, նայեմ, եթե մեքենա չգա, անցնեմ և ուղիղ գնամ, չես կարող, որտև օրենքը խախտած կլինես։ Հիմա եթե մենք only-ի մեջ չգնանք, Աստծո only-ի մեջը, մենք խախտած կլինենք, որտեղ չենք իմանա մենք, որ փրկությունը միայն հավատքով է, թե գործերով էլ է։ Որտեղ մարդիկ դեռ կասկածների մեջ են, այո, ճիշտ է, փրկված ենք, բայց չէ, որ գրված է, որ գործեր էլ պետք են, չէ։ Որդև գրված է Հակոբոս Սարակյալ ասում է, որ Ավրահամը չէ, որ գործերով արդարացավ։ Այս բոլորի ինչի հետևանք են, քույրեր եղբայրներ, Սուրբ Գիրքը ճիշտ չիմանալու հետևանքով են այս բոլորը։ Նույն Բողոս Սարակյալը, Հակոբոս Սարակյալը երկուսն էլ գործածում են Ավրահամը, որպես նմուշ, օրինակ ցույց տալու համար։ Ավրահամը չէ, որ ասում է գործերով արդարացավ, Հակոբոս այդպես է ասում, Բողոսն էլ ասում է, որ Ավրահամը առանց գործերի ինքը արդարացավ, որովհետև պետք է զանազանեն, որ Հակոբոս Սարակյալը, երբ որ ներգայացնում է հավատքը, ասում է գործերով, ինքը ցույց է տալիս հավատքի գործնական կողմը, իսկ Բողոս Սարակյալը, դարձյալ Ավրահամը գործածելով,
ցույց տալիս հավատքի վարդապետական կողմը։ Հակոբոս Սարակյալը ասում է, գտեսնես ով մարդ, որ մարդը ոչ միայն հավատքով միայն գարտարանա, բայց գործերով։ Ում է ասում, մարդուն է ասում, գտեսնես ով մարդ, քու հավատքը Աստված պետքություն չունի, որ դու գործես, որպես ինքը քեզի դեսնի, ինքը քու սիրտը գիտի արդեն, սրդով գահավատա մեկը արդարանա, չէ։ Դրա համար Աստծուն պետք չի, որ գործերը լինի, գործերը մարդկանց համար է, մարդիկ պիտի տեսնեն, որ իսկական առանց գործերու եղած հավատքը, որ արդարանում է, իրեն հետ փրկվելուց հետո գործերն էլ է բերում։ Բայց փրկության համար այդ չէ։ Եվ մենք տեսնում ենք, որ ավազակը գա այնտեղ խաչի վրա, ով գործ գործեց, մեկը այդպիսի գործ չարեց, որ ինքը արդարանա։ Ես միայն մեկ համար գարտամ, մեկ համար վերջացնեմ։ Դա էլ Հռոմեացի 4-րդ գլուխը, Հռոմեացի 4-րդ գլուխ եւ 5 համարը։ Որտեղ որ Աբրահամի մասին է խոսում, Աբրահամ Աստծո հավատաց եւ այն իրեն արդարություն ստեղծեցավ։ Այդպես է գրված։ Բայց ան որ գործը գնե, վարձը շնորհքե եղած չսեփվի անոր, հավա բարդքե։ Իսկ միակ համարը որ գա, իշխող համարը, իսկ այն որ չի գործեր ավազակի նման, բայց կհավատա անոր, որ ամբարիշտը գարտարացնե, անոր հավատքը իրեն արդարություն կստեփվի։ Այս խոսքը չես կարող փոխել, չես կարող ասել, որ չէ, գործել պետք է։ Իսկ այն, որ չի գործեր, բայց կհավատա անոր, որ ամբարիշտին գարտարացնե, հավատացողը ամբարիշտ է ինքը, ավազակ է, կամ որևէ մեկը, ով որ է, աթամական մի մարդ, որ բնական մեղքի տակ է, անոր կհավատա իրեն, արդարություն կստեփվի, հավատքը արդարություն կստեփվի։ Ուրեմն այստեղ գործը գործ իշխան բան չունի արդեն, գործ չունի։ Եվ սա միայն է, չենք կարող փոխել։ Բայց մարդիկ կան, որ եկեղեցի մեջ վիճում են բանին անում, որ գործեր էլ պետք են եւ այլն, ինչպես որ նավակը երկու թիակ ունի, այնպես հավատքը պետք է, գործը պետք է, ոչ մի գործել պետք չէ։ Մենք փրկվում ենք, փրկվելուց հետո նույնիսկ դու ինչ պիտի գործես, գրված է, որ առաջվան է պատրաստեց Աստված։ Զարմանալի է Աստծո գործը, նախ սահմանության մեջ է մտնում։ Ինքը գիտեր, որ այսինչ-այսինչը պիտի աբաշխարի, ինչ պիտի գործի ինքը, ինչ է գործելու։ Եթե գարտաս Երեմիայի մարգարեությունը, կտեսնես այնտեղ։ Մարդը դեռ չէր ծնված, մորը որովայնից Աստված որոշել էր, որ ինքը մարգարե պիտի լինի։ Դեռ դու չծնված, ինքը գիտեր, դու ինչ պիտի լինես, քեզ համար պատրաստել էր, որ դու այդ գործերը գործես Քրիստոսով, դու քո ուզած բաները դեռ չես կարողանել։ Եթե Աստծո համար ուզում ես գործել, այդ գործերը Աստծո կողմից արդեն քեզ համար պատրաստված են։ Այդ է օրենքը։ Only. Լավ, այսքանով վերջացնեմ։